Բարև ձեզ, հայկական երկրորդ հեռուստալիք Մագավտո Պլյուս հաղորդաշար, ինչպես եք? Շնորհակալություն, նորմալ. Հասոն ձեր դռները այսպես են բացվում, և մեքենայի համար, և մարդկանց համար. Մարդկանց համար կա փոքր դուր, բայց ես մեքենան ես հանում եմ դուրս, բնական ես դա իրոք պատվիրել եմ նրա համար, որ ստեղ ցանումներ գցենք չառաջանա, անդեղից կոճակը սեղմեմ, որ միանգամից մտնեմ։ Դեպ ասեմ, այդ զանգի կոճակը բավականին բարձր էր, դուք բոլորդ բարձրահասակ եք երևի թե ընտանիքում։ Նրա համար որ երեխաները չսեղմեն, էլի, փոքր երեխաներ կարող է սեղմեն, փախնեն։ Փախնեն, էլի, բայց դες բան չեն անում, նավսագի տենց եմ արել։ Լավ, ում հետ եք ապրում այս առանձնատանը։ Ես ապրում եմ իմ կնոջ և աղջկա հետ, իմ աղջկա հետ, այո։ Ինչով եք զբաղված։ Ես պատրաստում եմ դուրս գայի տնից իմ գործերով, բայց ցավոք իմ կինը և կինս և աղջիկս տանը չեն, այսօր աղջիկս քնությանա, դրանով միասին են իրանք։ Իսկ ինչ քնություն է, ընդունելության, թե չէ, ուսանողուհի է ինքը, երաշտական քնության։ Լավ, դե մաղթենք ձեր աղջկան հաջողություն, իսկ մենք երևի թե ուսումնասիրենք, ինչպես ասում են, հայկական ժողովրդական ավտոմեքենան, հա՞, Mercedes G500։ Նախ ներկայացրեք այս մեքենայի բոլոր տվյալները, որոնք գիտեք։ Մեքենայի տվյալների մասին ես կասեմ, որ ինքը G500, դե բնական արդեն դուք գիտեք, նորմալ վիճակում 500 հզորությունն է շարժիչի, տարեթիվ 2002 թվականի, բայց ինքը շատ թարմ մեքենա է, համարյա թե ինչ-որ օգտագործած չի, տենց կարելի ասել։ Այստեղից եք գնել։ Չէ, դա դրսից է արտահանվել, բերել են այստեղ, ես գնել եմ ստեղ։ Պատվիրել եք երևի թե։ Որքան ժամանակի այս մեքենան, որ ձեզ մոտ է։ Մեքենան ուրեմն իմ մոտ է գտնվում արդեն 4-րդ կամ 5 ամիս, 5-6 ամսվա ընթացքում։ Իսկ մինչ այդ ինչ մեքենա եք վարում։ X5 BMW մագնիշի մեքենա էր, բայց ես նախընտրեցի, որ այս տիպը լինի մեքենան, որովհետև ոչ թե BMW-ն չեմ սիրում, այլ ես այս տիպի մեքենա եմ սիրել, ուրեմն սրա պատմությունը մի քիչ այլ պատմությունը, իմ ընկերս Թաթուլա Ավոյան երկող, իմ լավ մտերիմ ընկերը, ինքը պատճառ եղավ, ինքը որ գնեց իր մեքենան, ինքը պատճառ հանդիսացավ, որ ես անպայման ես էլ ունենամ, իմ լավ ընկերը, եղբայրս, և դրա համար ես այդ պատճառով շատը գնեցի ես մեքենան։ Ասան իր խորհուրդով եք գնել։ Խորհուրդով, իր ցանկությամբ, մեծ ցանկությամբ և խորհուրդով, ինքը իտես ցանկացող լավ անձնավորություն է շատ։ Իսկ դուք շատ եք քաղաքից դուրս գնում երևի։ Չէ, քաղաքից ես պատկերացրեք դուրս չեմ գնում շատ, որովհետև աշխատանքի առումով ես լինում եմ քաղաքում, կամ էլ ասենք դուրս եմ գալիս դուրս իմ մասնագիտությամբ, ռուսական դաշտություն կլինի կամ արտասահման, տենց ասենք։ Այդ ժամանակ մեքենան բնականա կանգնում աստեղ, ես միշտ ցանկացել եմ, որ մեքենան այս տիպի լինի, իմ տան շինությունը, որ ես գծագրել եմ, ես եմ ինքս ստունդել վաղեմություն շատ նոր 4-5 տարվա տունը սա, ես ցանկացել եմ, որ ես խնդրել եմ այդ բոլոր արեստավորներին, տենց ասենք, որ ունես պատրաստը, որ ամիջապես դռնից դուրս գա, մեքենան լինի իմ առջև, էլի, այ տենց եմ ցանկացել։ Իսկ ինչու չեք նախընտրել, որպեսզի ավտոտնակ լինի։ Ես ավտոտնակ ինչի համար չեմ նախընտրել, հնարավորություն կար, օրինակ այն կողմ պատրաստի ավտոտնակը, բայց ես միշտ լսել եմ մեծերից էլ և մեծ մասնագետներից էլ, որ մեքենայի տակ, այսպես ասած, սկվայզնյակ, սենց ասենք, պիտի միշտ քամին աշխատի, որովհետև կորոզիա է ընդհարգում մեքենան, եթե խոնավության մեջ է լինում, բայց սենց բնականա ոչի բան չի կարող լինել։ Իսկ չի խանգարում ձեր ընտանիքի մյուս անդամներին կամ հյուրերին։ Չէ, եթե պետք է լինում, բակում եմ կանգնեցնում կամ մի քիչ աչի վրա կամ ձախի վրա։
Քանի որ մենք զրուցեցինք տան մասին, ըստ հայկական օրենքի եւ ադաթի, ասենց ասեմ, թույլ տվեք ձեզ հրավիրել ներս, հետո մենք արդեն մեր մեքենայի մասին կզրուցենք։ Ես ցանկանում եմ, տենց իհարկե չեք մերժի։ Գագիկ, մինչ երթևեկել ես կխնդրեի, որպեսզի դուք ներկայացնեք մեքենայի տեղ անձնագիրը եւ ձեր վարորդական իրավունքը։ Խնդրեմ, իմ մեքենայի տեղ անձնագիրը եւ վարորդական իրավունքը միշտ իմ հետ ալինում, իհարկե։ Սա վարորդական իրավունքն է, սա տեխնիկական անձնագիրն է։ Ինչ կարգեր են, բաց է։ Հա, բաց է, ինքը։ Это я։ Լավ, կարող ենք երթևեկել։ Եվ որտեղ ենք մենք այժմ գտնվում։ Մենք գտնվում ենք Նորարեշի հոսպիտալ, ասենց ասված, դեռ հին ժամանակներից զինվորական հոսպիտալի մոտ ենք գտնվում։ Ծամ փողոցն է։ Սա Նորարեշի 4-րդ փողոցն է։ Եվ վաղուց եք դուք էստեղ ապրում։ Ես ապրում եմ արդեն 5-րդ տարին այստեղ, սա մանկական հիվանդանոցն է, այստեղ ճանապարհաշինարարական աշխատանքներ են գնում, ասֆալտապատումը նորմալ ձևի, ընդհանուր աշխատանքներ ինքներդ եք ականատես լինում։ Փաստորեն ընտրություններ չկա, բայց միևնույնն է ճանապարհները վերանորոգվում են։ Մի քիչ զարմանալի է, բայց փաստ է։ Չէ, 100% ընտրություն չկա, բայց ճանապարհները չէ։ Մեր մոտ ես 100%-ով կարող եմ ասել, որ շատ նորմալ է այդ հարցերը։ Ճանապարհաշինարական կլինի, մակրության տեսակետով կլինի, ես շատ գոհ եմ։ Սա որ փողոցն է։ Սա բարձանում ենք դեպի Թոխմախ։ Ես փողոցը դենց են ասում։ Դուք զիջող վարորդ եք առհասարակ։ Ես զիջող վարորդ եմ եւ իրոք ռիսկը ցանկանայի, որ բոլոր վարորդներն էլ զիջեին, մեկը մյուսին, հետիոտներն էլ պետք է զիջող լինեն։ Եկել տնում ես հոց գիծը գծած, բայց հետիոտների համար տարբերություն չկա, գալի անցնում են ու մուննաթ են գալի, որ ինչի համար չեք զիջում մեզ։ Բայց դրա համար անցումներ կա։ Իսկ այս տարիների ընթացքում երբևիցե ճանապարհային ոստիկանները չեն արձանագրել որևէ խախտում։ Ճանապարհային ոստիկանները ինչ չեն արձանագրել խախտումներ կամ խախտում, որովհետև ես կարգապահ վարորդ եմ, ելի եմ ասում, դրա համար ես թույլ չեմ տալի, որ հանկարծ ինչ որ կարմիր լույսի պատճառով կամ հոծ գծի պատճառով իմ մոտ լինի ինչ որ խոսակցություններ, տղաճ խոսակցություններ, որովհետև ինձ բոլորն էլ ճանաչում են, ես էլ բոլորին եմ ճանաչում, ինչքան որ ճանաչում եմ իհարկե տեսուչներին, որոնց ես շատ հարգում եմ իրենց աշխատանքն, եմ շատ հարգում, որովհետև շատ նորմալ, շատ կարգին գործեր են անում մեր քաղաքի համար։ Ենք մենք այժմ գտնվում։ Մենք գտնվում ենք հիմա Թոխմախ լիճնասա, Թոխմախ յոլ լիճնասա։ Իջնենք երևի։ Իհարկե խոսք չկա այս մեքենայի մասին, այս մեքենան, այս մոդելը լեգենդ է համարվում։ Զուր չէ, որ մեր շատ հայ ավտոսիրողներ
նախ ընտրում են այս մեքենան, որոնց թվում նաև ես եմ։ Իհարկե ունի մեկ թերություն, որ շատ հոգնում ես, հա, մեքենայի մեջ։ Ինքը մի այդքան էլ քաղաքային չէ։ Մագա ջան, ուրեմն ինձ շատ են իմ ընկերները ասել այս մասին, որ այս մեքենան հոգնեցնում է, բայց ես դա չեմ զգացել։ Չեմ զգացել նրա համար, երևի թե երկար ճանապարհ չեմ գնացել։ Եվ թե երկար ճանապարհ գնում եմ, ընկերներիդ եմ գնում, իրանք եմ վարում։ Երկար ճանապարհ իհարկե, եթե քսես հոգնում եմ ես, իհարկե վարորդական իրավունք ունեմ, որ վարում եմ։ Ես դա էլ ասեմ, ես չեմ զգացել ինվրա, որ ես հոգնում եմ այս մեքենայի ղեկին։ Գագիկ, ինձ հետաքրքիր, երբ հարցնում են, թե դուք ինչ մեքենա եք վարում, դուք ինչ եք ասում, հայկական տարբերակով։ Ուրեմն ընդհանրապես, որ ինձ հարցնում են, ասենք ինչ տիպի մեքենա է, ընկերներն էլ կատակով, կատակի բերումով ասում են յաշիկ, ասենց են ասում, բայց ասում եմ ոչ թե այս տիպի յաշիկ, այլ լիմոնադի յաշիկ կամ ջերմուկի կամ ծիրանի յաշիկ, եկեք դա կատակ եմ անում։ Չէ, ինքը ջի կարքի մեքենա է, ջի կլասի մեքենա է, տենց ասենք G500 են ասում, ես տենց եմ ասում։ Հետաքրքիր է, որ Ռուսաստանում այս մեքենային ասում են գելիկ, այսինքն գելետուվագեն, իսկ Միացյալ Նահանգներում G-Wagon։ Հայերը այսպես շատ արտարոց և հետաքրքիր անուն են կնքել այս մեքենային։ Հայերը կնքել են իրոք, տուպ, յաշիկ։ Բավականին հզոր շարժիչ է, 5 լիտր աշխատանքային ծավալով, և բենզինի ծախսից չեք նեղվում։ Բենզինի ծախսից չեմ նեղվում, գիտեք ինչի համար, եթե ինքը դու նորմալ մեքենայի հետ նորմալ ես վարվում, բնականա ինքը ծախսում է այնքան, ինչքան որ ամենագնացներն են ծախսում, եթե իհարկե ուզում ես արագ վարես մեքենան, բնականա արագության դեպքում Փարսաժը շատ են օգտագործում։ Արագության դեպքում դու պիտի մի քիչ տրամադրես բենզինը, որ արագ ընթանաս էլի, որովհետև ամեն դեպքում եթե հաճույքը, եթե ուզում ես հաճելի լինի կամ դա հաճույքի չեմ հասկանում, արագությունը հաճելի չի կարա լինի ինչ որ վայրերում, բնականա պիտի բենզինի ծախսը շատ լինի, բոլորս էլ արդեն հասկանում ենք էլի։ Եվ որքան է 100 կիլոմետրին? 100 կիլոմետրին, ուրեմն G500-ը, այսպես ասած, ծախսում է 20-ից 25 լիտր։ Ես տեսնում եմ, որ մեքենան բավականին մաքուր է։ Միշտ է այդպես, թե ի պատիվ մեր հաղորդաշարի։ Չէ, Մագա ջան, ուրեմն մեքենան օրվա մեջ կարող է պատահի, եթե բնական այս բնակլիմայական պայմաններից չենք պատկերացնում, երբ անձրև գալի, երբ պիտի գա, իհարկե դրա համար էլ մեքենան կարող է օրվա մեջ լվացվի 2-3 անգամ։ Ես չեմ զլանում, դա ես մաքուր մեքենա եմ սիրում, որովհետև դի մաքուր լինի։ Դե նախ ընտրելով սև գույնը, պետք է պատրաստ լինենք դրան։ Ինքը մի քիչ կապրիզ բավող գույնա դա, բայց ամեն դեպքում պիտի մաքուր պես սևը լինի, սպիտակ լինի։ Խոսենք մի փոքր ձեր գործերից։ Ինչով է այսօր զբաղված Գագիկ Ստեփանյանը։ Ես զբաղված եմ երաժշտությամբ։ Ու ես երաժշտությամբ ես զբաղվում եմ արդեն 30 տարի։ Ես միշտ ցանկանում եմ, որ բոլոր երաժիշները աշխատեն իրանց վրա, որովհետև չաշխատելու ոչ մի բանի կյանքում չես հասնի, անկախ նրանից, եթե դու քո վրա չպարապեցիր, չաշխատեցիր, ոչ մի բանի բնականա չես հասնի։ Այդքանը ես կարող եմ ասել, ու ես ողջունում եմ բոլոր երաժիշտ ընկերներին, բոլորին, ես բոլորին շատ հարգում և սիրում եմ, անկախ նրանից լավատ երաժիշտ իմ համար չկա, ամենավատ երաժիշտի մեջ էլ կարող է բտայինես մետ ամենալավ բանը գտնես, որ դու կյանքում իրոք զարմանքով համար առաջանա։ Ես արդից օգտվելով իրոք իմ բոլոր ընկերներին իմ բարևներն եմ հղում ձեր եթերից, այդքանը կարող եմ ասել։ Լավ, դուք համարվում եք միակ հարմոնահարը Հայաստանում, չեմ ուզում նեղացնել իհարկե մյուսներին, եթե կան, ամենայն դեպս մենք միայն ձեզ ենք ճանաչում, ինչու եք հենց ընտրել այդ գործիքը երաժշտական։ Մագա ջան, ուրեմն առաջի հարցին, հետո երկրորդ հարցին պատասխանեմ,
Ուրեմն ես շատ կցանկանայի, որ կոնկուրենցիա լիներ իմ երաշտական գործիքի մեջ։ Բնականա, գիտեք ինչ, ես գլուխ գովանի մեկը չեմ, ինչ որ հանկարծ սենց եթերով գլուխ գովան, բայց ես կյանքում չեմ սիրել այդ բանը, բայց գիտեք ինչ, կյանքում գիտեք ինչ, իմ մեջ անենց բանը առաջացել, որ ես բնականա, եթե նվագում ես, եւ ասենք կոնկուրենցիա լինի, բնականա ավելի քո վրա աշխատես։ Ոչ թե ասեն Գագիկնա ու տենց էլ կարող ապատայի, ասեն դե Գագիկնա տենց պիտի նվագի, բնականա լավ ուղղված ժողովրդի մեջ պիտի լինի, որ կոնկուրենցիա լինի, որ ինքդ էլ արդեն քո վրա աշխատես, բայց ես այդ ամեն ինչից զատ, ես օրական որ չլինի տունը ժամ ժամուկես պարապում եմ 100%, բացի այն, որ ես Եվրոպա ռեստորան համարում եմ աշխատում, ժամը 7-ից ընդեղ աշխատում եմ, մինչև ժամը 1-2-3, գիշերը իհարկե ամեն օր, ու բացի նա միջոցառումները, բացի նա արտերկրներ, որ գնում եմ ես շրջագայությունների բան, գալիս եմ ու ուզում ասեմ, ես միշտ երաշխության հետ եմ, մեքենա կլինի, մեքենայի մեջ կլինի երաշխություն, կամ ես ինքս ինձ, ուզում ասեմ, պետք է քո վրա աշխատես, դա վերաբերում է առաջի հարցին, որ կոնկուրենցիա բառը պետք է լինի, թող բոլորն էլ նվագեն, որ ես ինձ վրա չունենալով կոնկուրենտ, դուք միևնույնն է աշխատում եք ձեր վրա, աշխատում եմ ես իմանալով հանդերձ, որ լավից լավը հասկացողությունը կա, բայց բնականա ես եթե թույլ տամ ինչ որ մեկ օրինակի համար ինձանից անցնի, բնականա ես հանձնվում եմ, չէ, բնականա թույլ չեմ տա։ Իսկ դուք ինչու նախընտրեցիք այդ գործիքը երաշտական։ Ես նախընտրեցի այդ գործիքը, որովհետև երաշտական ձայնային տվյալներ կա այդ գործիքի մեջ, որը ինձ շատ հոգեհարազատ է։ Ինքը փոքր է, բայց իր վրա պետք է դու շատ աշխատես, որ կարողանաս քո մտածածը, քո մտքի ինչ որ մտքիդ մեջ ինչ որ կա վերարտադրես գործիքով, ցույց տաս։ Դա իհարկե մի քիչ բարդ բան է, բայց հարկասո մենք ենքան երաշտական ընտանակություն ենք, որ կարողանում ենք այդ ամենը հաղթահարել եւ անել։ Տեսահոլովակներ, ովքեր են հեղինակները։ Իմ տեսահոլովակի հեղինակները Վախթանգնա իմ ընկերնա, մյուսը նկարահանվել է Դոն Կիխոտ ռեստորանային համալիրում, դրվագները, էլի մեր ընկերոջ ռեստորանում է նկարահանվել, տաղ դրվագներ կան իհարկե այդտեղ, իսկ ինչ վերաբերվում է իմ երկրորդ կլիպին, այտենց ասեմ, ուտեղ ես ցանկացել եմ, որ բոլոր Հայաստանի բոլոր երաժիշտները ներկա լինեն։ Այդ կլիպի մեջ ներկա են ուրեմն շատ մեծ վաստակավոր, իմ շատ հարազատ մտերիմ, Ջիվան Գասպարյանը, Մալխասը, ջազ կլուբի արքան, այնտեղ երաժիշտներ, Ավոյան Թաթուլը, երգի մեծ վարպետ, Հայկ Ղևոնդյանը, Սպիտակցի Հայկոն, ում գիտեք երաժշտական մեր վաղամերիկ վաղայի շատակ տենց հիշենք մեր Ֆիլե Գագոյին։ Ես ցանկացել եմ, որ բոլոր երաժիշտներին ինչ-որ մի բանով ներթափանցեմ այդ իմ կլիպի մեջ, որ ավելի ժողովրդական լինի, ժողովրդի հասանելի լինի, ու դա արդեն իմ ունկնդիրը կասի, ինչքանով է դա իրենց համար հասանելի, ինչքանով է հաճելի, եւ ինձ թվում է, ովոր նայել է, ասել են, որ նորմալ է դա, ու իմ համար դա լավ, որ ես իմ աշխատանքի արդյունքով կարողանում եմ գովաստել իմ ունկնդրին, իր դատին հանձնելով, էլի այդ ամեն ինչը։ Աշխատում եմ նոր CD-ից դուրս է եկել, ուստի կնվիրեմ ձեր հաղորդաշարին, նոր կլիպի ես շուտով նկարահանվենք, տարբեր տեղերում արդեն արվել է գործողությունները, մնում է դա հավաքման վիճակներն է նկարահանվելու, սպասում էի ես եղանակներին, որ ամառվա մեջ ես նկարվեի, որովհետև ձմեռը չես կարողանում նկարվես, միշտ ցուրտ եւ չի ստացում ձմեռը,
Շրջագայություններ չեն նախատեսվում։ Շրջագայություններ կան, ես արտերկրներ Ռուսաստան պիտի շրջագայեմ, իհարկե Մոսկվաներ, ու դա տարբեր տեղեր կան, հա։ Արտասահմանի մասին կան տեղեր, որ պիտի գնամ ուրախաղերով, մի երեք երկիր կա, որ պիտի գնամ, ու դա մնա թող իմ հուշերի մշուշում։ Ճանաչում ենք արդեն ներկայացել իրենք հարցերի աշխատությամբ, նույն հարցությամբ էլ ընկերական շարայլումը, ասպետ բոլորս էլ շատ հարգում սիրում ենք ու գնահատում ենք նրա տաղանդավոր երաշխությամբ։ Գագիկ հրաշալի Գարմոնը տիրապետում է, հրաշալի նվագում է, շատ գեղեցիկ։ Ես անգամ, ամեն անգամ իրան լսելիս մեծ բավականություն եմ ստանում իր նվագողներին, ինքը շատ լավ տիրապետում է գործում եւ պրոգրաման շատ լավն է, հարուստ պրոգրամա ունի։ Այնպես որ հրաշալի մուզիկանտ է, հրաշալի երաժիշտ։ Գագիկ, նախ շնորհակալություն հյուրասիրության համար, ի դեպ մեր հեռուստադիտողներին էլ ասենք, որ մեզ համար կոնյակ էր բացել Գագիկը, բայց մենք նույնպես եկել ենք կոնյակով եւ նույնպես բարձրորակ կոնյակով։ Սա մեր գլխավոր հովանավոր Պրոշյանի կոնյակի գործարանի կողմից արտադրված Շիրազ կոնյակն է, որը շատ բարձրորակ է, ի դեպ կխնդրեի, որպեսզի օգնեիք ինձ բացել։ Ահա այս կոնյակը ձեզ հրաշալի համ ունի, ինքս եմ համտեսել, եւ ի դեպ ասեմ, սա դեռ ամենը չէ, այստեղ կա նաեւ Շիրազի ժողովածուն։ Սա կընթերցեք մեր դասականի ժողովածուն։ Այս կոնյակը ձեզ։ Շնորհակալություն Մագա ջան։ Իհարկե ծեմումը իրոք անակնկալ էր, ես առաջի հենց միջոցառման ժամանակ ես կհյուրասիրեմ իմ բոլոր հարազատներին եւ բարեկամներին ձեր նվիրած կոնյակը եւ անպայման կասեմ, որ այս կոնյակը որտեղից է եկել, ինչ պատմություն ունի։ Դուք ապրում եք առանձնատանը եւ կարծում եմ ժամանակի ընթացքում խնդիրներ կարաչանան նաեւ տանիքի հետ կապված։ Այդ իսկ պատճառով ձեզ ուզում եմ զեղչի քարտ հանձնել Սեմուր Ընդքո ընկերության կողմից։ Ի դեպ ասեմ, Սեմուր Ընդքո ընկերությունը համագործակցում է համաշխարհային առաջատար ընկերություններից, ընկերությունից, որն ի դեպ ասեմ Մերսեդեսի մատակարարն է նաեւ։ Ներմուծելով այդ որակյալ հումքը ստանում է որակյալ թիթեղներ։ Այնպես որ կարող եք այցելել Բաղրամյան 1 հասցեում գտնվող Սեմուր Ընդքո ընկերություն եւ օգտվել իրենց ծառայություններից։ Շնորհակալություն ուսում հայտնում Սեմուր Ընդքո ընկերությանը եւ հարգեղած դեպքում բնականաբար անպայման ես կդիմեմ։ Մագավտո Պլյուսի հովանավորն է նաև Ավտոշեմ ընկերությունը, որը ներմուծում է բելարուսական Բելշինը անվադողեր եւ Զուբր մարտկոցներ։ Այնպես որ այս զեղչի քարտը նույնպես ձեզ, կարող եք այցելել Արինբերթի 6 կոտորակ 1 երկրորդ հարկ եւ օգտվել իրենց ծառայություններից։ Շնորհակալություն, շնորհակալությունս եմ հայտնում այս բոլոր նվերներ, ասեմ, նվերների համար եւ հարգեղած դեպքում իրոք ես կդիմեմ։ Գագիկ, ուրեմն ասեմ, որ ես տարիներ շարունակ օգտվում եմ Հայ Օպտիկ խանութրահների ցանցից, եւ ոչ միայն ես, նաեւ մեր ընտանիքի բոլոր անդամները, եւ ելնելով սեփական փորձից, ուզում եմ ձեզ խորհուրդ տալ, ինչպես նաեւ բացի խորհուրդից զեղչի քարտ 30%։ Սա ձեզ հանձնել, քանի որ ես գիտեմ, որ դուք նույնպես կրում եք ակնոցներ։ Ուստի կրում եմ ես։ Սա ձեզ։ Դեպքում անպայման Մագա ջան, ես կդիմեմ Հայ Օպտիկ։ Շնորհակալություն։
Եվ այս ամենից հետո, երբ դուք կմբողջնեք այս կոնյակը եւ կայցելեք այն բոլոր ընկերությունները, որոնք մենք այժմ թվեցինք մեր հաղորդման գործընկերների, կարող եք գնալ Ամիրյան 4 կոտորակ 6 հասցեում գտնվող Enzo ռեստորանային համալիր եւ պարզապես վայելել դասական երաժշտություն։ Ես դասական երաժշտության սիրահար եմ, կապչունի ինչ գործիք եմ նվագում, անպայման ես ձեր ասածը չեմ մերժի, անպայման կգնամ եւ կլսեմ։ Իսկ ֆուտբոլի հետ ինչպես եք։ Ֆուտբոլը լեմ սիրում, բայց այն ռոպեններն եմ սիրում, որ գոլ են խփում։ Դե ասեմ, որ այդ Enzo ռեստորանային համալիրի 6-րդ հարկում գործում է սրճարան, որտեղ դուք կարող եք դիտել ֆուտբոլ, վայելել ֆուտբոլը եւ կատարել ձեր խաղադրույթները։ Անպայման։ Մագա ջան, ուրեմն ես առիթից օգտվելով, քանի որ դուք այսքան նվերներ ինձ հանձնեցիք, ես իմ կողմից ցանկանում եմ ձեր հաղորդմանը հանձնել իմ նոր ձայներիզը, ասես Սիդին, թող միշտ ուրախություն բերի ձեր հաղորդմանը եւ ցանկանում եմ ձեզ անխափան եթեր ելի եմ կարկանում, սա ձեր հաղորդմանը։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Ես նույնպես ուզում եմ շնորհակալություն ձեզ հայտնել այս ջերմ ընդունելության համար, ձեր հյուրասիրության համար եւ ձեզ նորանոր ստեղծագործական հաջողություններ մաղթել, ինչպես նաեւ մեր ավանդական մաղթանքը՝ անվտանգ երթևեկություն։ Բոլորին եմ կամենում եւ ցանկանում եմ անխափան եւ անվտանգ երթևեկություն։